Բարև սիրելիներ, այսօր կպատրաստենք այս հրաշալի խմորեղենը, որը փախլավայի տարատեսակ է և անվանվում է խանումի պորտ։ Ինչ է մեզ պետք խմորը պատրաստելու համար։ 2 ձու, կես բաժակ հալած յուղ, կես բաժակ մածուն, մի պտղունց աղ և ալյուրը այնքան, մինչև ստացվի փափուկ խմոր։ Այժմ ես վերցրել եմ 3 բաժակ ալյուր, կտեսնենք, թե ինչքան է մեզ պետք, դուք կարող եք ձեզ մոտ գրանցել։ Սկզբում լցնում ենք 2 ձուն, և որ պիտի այս խմորը պատրաստեք, մոտավորապես 2-3 ժամ առաջ ձուն հանեք, որպեսզի այն սենյակային ջերմաստիճանի դառնա և շատ սառը չլինի։ Հետո ավելացնում ենք կես բաժակ մածունը, ինչպես ձուն, այնպես էլ մածունը պետք է լինեն սենյակային ջերմաստիճանի, այսինքն շատ սառը չլինեն։ Արդեն պատրաստ է, հիմա կավելացնենք հալած յուղը, նորից արագ պիտի խառնենք։ Այս խմորը պատրաստելու ժամանակ պետք չէ հարիչ օգտագործել։ Ուզում եմ ասել, որ այս յուղը պատրաստված է մաքուր օրգանական կարագից։ Ես վերցնում եմ 1 տուփ կարագ, հալեցնում եմ, բայց չեմ եռացնում։ Երբ որ հալված է, անջատում եմ կրակը, որովհետև ինձ պետք է այդ ամբողջը օգտագործել։ Կեսը օգտագործեցինք հիմա, մյուսը խմորի շերտերին քսելու համար։ Արդեն պատրաստ է, հիմա կավելացնենք մի պտղունց աղը, և ալյուրը։ Հիմա կխառնենք նորից։ Հարիչը մեզ պետք չէ, նորից կավելացնենք և փայտե գտալով կխառնենք։ Պետք չէ ալյուրը միանգամից լցնենք, որպեսզի հասկանանք մեզ ինչքան ալյուր է պետք։ Նորից ալյուր կավելացնենք նորից կխառնենք արդեն համարյա պատրաստ է, մեզ մնում է մի քիչ էլ ալյուր ավելացնել և խմորը շաղել ձեռքերով։
Հիանալի խմոր ստացվեց։ Եթե հետևեք իմ խորհուրդներին, շատ ճիշտ խմոր կստացվի ձեզ մոտ։ Խմորը պատրաստ է։ Հիմա որպեսզի հասկանանք մեզ ինչքան ալյուր էր պետք, այստեղ մնաց 1.5 բաժակ, նշանակում է մենք օգտագործեցինք 1.5 բաժակ, այս ալյուրը դեռ մեզ պետք է, հիմա պիտի գնդենք, տախտակի վրա մի քիչ ալյուր ենք լցնում, մեր խմորը վերածում ենք գլանի, հետո դանակի օգնությամբ պիտի կտրենք, արդեն լավ է, վերցնում ենք սկուտեղը, վրան մի քիչ ալյուր ենք լցնում, մեր խմորը պիտի վերածենք գնդերի, ընկույզի մեծությամբ գնդեր պիտի լինեն, տեսնենք քանի հատ կստացվի այս բաժնից։ Խմորը պիտի թողնենք հանգստանա 2 ժամ։ Այդ ընթացքում կարող ենք մեր ընկույզը կտրատել, մինչև խմորը կհանգստանա։ Յուրաքանչյուր գնդից պետք է ստացվի 2-ը։ Եվ վերջինը։
Հիմա տեսնենք քանիսը ստացվեց։ 2, 4, 5, 15 և 19։ Հիմա ունենք 19 գնդիկ, կփաթաթենք սա սննդային տոպրակով, կթողնենք խոհանոցում 2 ժամ։ Վերցրեցի մի ճաշի գտալալյուր, մի փոքր էլ պիտի լցնենք գնդի վրա։ Փայտի միջոցով մի փոքր բացում ենք, հետո պիտի ոլորենք փայտի վրա։ Շրջում ենք նորից խմորը, ալյուրը տարածում ենք վրան և բացում ենք առանց սեղմելու։ Կարող ենք շրջել այս կողմի վրա, միշտ պտտացնում ենք անկյուններից, այսինքն յուրաքանչյուր անկյունը պիտի վերցնենք, փաթաթենք փայտի վրա, հասնենք մոտավորապես վերջին և մեջտեղից սկսելով, ձեռքեր տարածելով գալիս ենք դեպի հետ։ Նորից ենք բացում, նույն ձևով։ Մեզ հիմա մի քիչ նորից ալյուր է պետք։ Ալյուրը կցանենք, որպեսզի չկպնի։ Նորից կբացենք։ Տեսեք, այդ փոքրիկ գունդը վերածվեց բավականին մեծ լայն ափսեի։ Մեկ անգամ էլ ենք բացում և բավական է։ Վրձնի օգնությամբ խմորի վրա տարածում ենք յուղը, յուղը պետք է գոլ վիճակում լինի, որպեսզի հեշտությամբ տարածվի, եթե սառեց, այլևս հնարավոր չի տարածել։ Ուշադրություն դարձրեք, որ այս հատվածը և այս հատվածը յուղ քսել պետք չէ։ Հիմա կտրում ենք մեջտեղից, և հիմա մեզ պետք է ավելի բարակ փայտ, մատիտից մի քիչ հաստ է, որպեսզի կարողանանք այն փաթաթել։ Փայտը դնում ենք խմորի վերջի հատվածի վրա, բերում ենք խմորը առաջ, պտտում ենք և շատ զգուշությամբ տանում ենք առաջ, հրելով իհարկե։ Երկու կողմերից խմորը զգուշությամբ հավաքում ենք և ստանում ենք այսպիսի գեղեցիկ տեսք։ Հետո փայտը զգուշությամբ հանում ենք։ Հիմա սա կդնենք
մի կողմի վրա, կփաթաթենք խմորի մյուս կեսը, այս դեպքում արդեն կսկսենք վերջից, փայտը ոլորելով կգանք առաջ, բայց ոչ մինչև վերջ, սա մեզ պետք է, որպեսզի հետո սրա վրա ընկույզ կարողանանք լցնել, այս հատվածը մեզ համար ափսեի դեր է խաղալու, վարվում ենք նույն ձևով, անկյուններից խմորը հրելով մոտեցնում ենք իրար և հետո փայտը զգուշությամբ հանում ենք։ Խմորը տանում ենք սկուտեղի վրա և միայն այստեղ ենք կլորացնում, որպեսզի ավելի գեղեցիկ աման ստանանք, կարծես նման է ամանի, եթե նկատում եք, և հիմա կբերենք հաջորդը, կվերցնենք մեր յուղը նորից, վրձինով կքսենք խմորի վրա, սա արվում է նրա համար, որպեսզի փախլավաները շատ համեղ լինեն և փխրուն։ Մեկ ճաշի գդալ ալյուր, խմորը դնում ենք վրան, կես ճաշի գդալ լցնում ենք խմորի վրա, նորից վերցնում ենք մեր փայտը ու բացում ենք նույն ձևով։ Շատ հեշտ է բացվում, այնպես որ եթե տեսնեք, որ բացելու գործ կա, չվախենաք, հանգիստ կարող եք սկսել, եթե նույնիսկ սկսնակ եք։ Խմորեղենը շատ շքեղ տեսք է ունենում, կարող եք բոլոր ձեր տոնական սեղաններին դնել և հպարտանալ, ինչպես ասում են։ Տեսեք, շատ թեթև խմոր է և եփվելուց հետո դա զգացվում է։ Այստեղ մի քիչ ծակվեց, բայց ոչինչ, երբ որ փաթաթենք, դա չի նկատվի։ Վրձնի օգնությամբ յուղը քսում ենք խմորի վրա, դանակով կտրում ենք մեջտեղից, նորից վերցնում ենք մեր փայտիկը,
Այս փայտը ես օգտագործում եմ հատուկ միայն այս խմորեղենի համար։ Չենք փաթաթում մինչև վերջ, հրելով բերում ենք առաջ և այստեղ վերջացնում ենք։ Մեր փախլավան պատրաստ է, բայց մենք դեռ չենք եփի, պիտի թողնենք դրսում մնա կես ժամ, որպեսզի չորանա, չորանալուց հետո կեփենք 350 աստիճանով։ Տեսեք ինչքան շքեղ տեսք ունի, թեպետ որ դեռևս պատրաստ չէ։ Մեր խմորը եփվեց 20 րոպեում և այսպիսի շքեղ տեսք ունի։ Հիմա կթողնենք որ սառի և կեփենք շաքարաջուրը։ Ինչ է մեզ պետք շաքարաջուրը պատրաստելու համար։ 1 բաժակ ջուր, 2 բաժակ շաքարավազ, 1 լիմոնի քամած հյութը։ Հիմա ջուրը կլցնենք կաթսայի մեջ։ Կդնենք կրակին, երբ որ ջուրը եռա, շաքարավազը կավելացնենք, հետո լիմոնի հյութը։ Շաքարը զգուշությամբ ենք լցնում հենց մեջտեղի մասից, որպեսզի կաթսայի պատերին չկպնեն։ Չենք խառնում, նույն ձևով դնում ենք կրակի վրա, 5 րոպե հետո նոր կխառնենք։ Հիմա զգուշությամբ պիտի խառնենք, որ կաթսայի պատերին շաքարավազը չկպնի, դա արվում է նրա համար, որպեսզի չշաքարակալվի հետո շաքարաջուրը։ Երբ որ շաքարը հալվի, այդ ժամանակ արդեն կլցնենք լիմոնի հյութը։ Եթե լիմոն չունեք, կարող եք օգտագործել լիմոնի աղ։ Այս բաժնի համար կարող եք դնել կես թեյ գդալ լիմոնի աղ։ Շաքարը հալվեց, կթողնենք որ ևս 2 րոպե եռա։ Եթե տեսնում եք պղպջակները արդեն մոտենում են կենտրոնին, և որ հասնեն կենտրոնին, նշանակում է արդեն հյութը պատրաստ է։ Հիմա ժամանակն է, որ լցնենք լիմոնի հյութը։
Վստահ եղեք, որ ձեր գտալի վրա շաքարի ոչ մի հատիկ չի մնացել, որովհետև եթե մնացել է պատերին կամ գտալի վրա, դա կնպաստի, որպեսզի հյութը շաքարակալվի։ Մեր շաքարաջուրը պատրաստ է, հիմա կանջատենք և կլցնենք արդեն սառած խմորի վրա։ Հիմա տաք շաքարաջուրը պիտի լցնենք արդեն սառած խմորի վրա։ Շերեփով զգուշությամբ լցնում ենք, ճիշտ է տարածվում է, բայց նշանակություն չունի։ Յուրաքանչյուրի վրա կարող ենք լցնել։ Հիմա երբ որ վերջացնենք, կթողնենք, որ ինքը հանգստանա, մինչև շաքարաջուրը կներծծվի ամբողջությամբ, հետո կսկսենք զարդարել։ Մեզ պետք է 10 րոպե։ Տաս րոպեն անցավ։ Հիմա սա շատ կարևոր գաղտնիք է և վստահ եմ, որ ոչ բոլորը ձեզ կասեն այդ մասին։ Հիմա շատ զգուշությամբ դատարկում ենք հյութը նորից կաթսայի մեջ։ Սա արվում է նրա համար, որ ամբողջ խմորեղենը ներծծվի։ Հիմա կտանեմ կտաքացնեմ նորից, բայց ոչ եռացնել, պիտի լավ տաք լինի։ Տաքացնելուց հետո նորից նույն ձևով կլցնեմ մեր խմորի վրա։ Մինչ մեր շաքարաջուրը կտաքանա, եփվեց նաև մեր մյուս թավայում գտնված խմորները։ Հիմա մենք կտեղափոխենք սրանք, որոնք արդեն շաքարապատված են, կբարձրացնենք վերև և նրանց կփոխարինեն նորերը։ Մեր շաքարաջուրը արդեն տաքացավ։ Հիմա նորից կլցնենք վրան։ Արդեն իսկ զգացում է բույրը, որ անբացատրելի է։ Կպատրաստեք ինքներդ և կհամոզվեք դրանում։ Մի քանի անգամ այսպես կշարժենք, որպեսզի եթե ինչ-որ տեղ մնացել է առանց շաքարապատվելու, ամբողջը շաքարապատվի։ Մեզ պետք է 2 բաժակ ընկույզ, ընկույզը կտրատել եմ և 1 թեյ գդալ դարչին։ Հիմա մենք այս երկուսը կխառնենք իրար և կսկսենք զարդարել։ Մեր փախլավաները վերցնում ենք, շարում ենք սկուտեղի վրա։
Առաջին հերթին վերցնում ենք վրայի շերտը։ Վերցնում ենք մեկ թեյի գդալ ընկույզ, լցնում ենք մեր ամանիկի մեջ, անցնում ենք հաջորդին։ Ամեն մեկի մեջ լցնում ենք մեկ թեյի գդալ։ Հաջորդը շարում ենք մեջտեղներում։ Սա ևս մեկ գաղտնիք է, սա արվում է նրա համար, որպեսզի մեկը մյուսին չխանգարի։ Եվ այսպես հաջորդաբար շարում ենք և լցնում ընկույզները։ Հիմա մենք պիտի սոսնձենք մեր ընկույզները, որպեսզի նրանք պահլավաների վրայից ներքև չթափվեն ուտելու ժամանակ և դասավորելու ժամանակ։ Դրա համար մենք վերցնում ենք գդալի մեջ մի փոքր շաքարաջուր և վերևից զգուշությամբ կաթեցնելով տարածում ենք։ Անցնում ենք հաջորդին։ Այսպես և փայլուն է լինում և ընկույզները կպնում են մեկը մյուսին։ Մնացած շաքարաջուրը նորից պիտի լցնենք մեր փահլավաների վրա։ Հիմա այնպիսի բույր է տարածվել, որ դիմանալ հնարավոր չի։ Արդեն ուշ է, բայց կարծում եմ, որ անպայման պիտի փորձենք նոր քնենք։ Սիրելիներ, մեր խմորեղենը պատրաստ է, անբացատրելի բույրը տարածվել է ամբողջ փողոցով։ Հիմա հարևանուհիս եկավ հարցնելու, թե այս ինչ եք պատրաստում, որ դարչինի հոտը մինչև մեր տուն է եկել։ Դուք փորձեք և ձեր հարևաններն էլ թող ձեզ հյուր գան։ Բարի ախորժակ։